Արի պատկերացնենք, որ Fanta-ն իր դասական դիզայնից բացի ունի եւս 5 տարբեր դիզայն տարբեր սպառողների համար։ Էլ ինչ Fanta, եթե այն չունենա հայկական ծիրանի համ։ Ավելացրի տաք նարնջագույն գունապնակ, նոր լոգոտիպ, ծիրանի իլյուստրացիա եւ հայկական նախշեր՝ տեղային ինքնություն փոխանցելու համար։ Հաջորդը ավելի բնական ու թարմ տեսք ունեցող Fanta։ Սպիտակ ու կանաչ գույներ, տարբեր մրգերի իլյուստրացիաներ եւ ավելի թեթև բնական տրամադրություն։ Երեխաների համար Fanta-ն պետք է լիներ ավելի վառ ու գրավիչ։ Այդ պատճառով կենտրոնում դրեցի կերպարային նարինջ եւ ավելացրի գրություններ, որպեսզի այն համապատասխան լինի մանկական սեգմենտին։ Այս տարբերակում ուզում էի փոխանցել ուժ ու թարմություն։ Կայծակի ձևով լոգոտիպը դարձավ գլխավոր վիզուալը, իսկ կիտրոնի ու լայմի հատվածները լրացրին համային զգացողությունը։ Եվ իհարկե պրեմիում Fanta, ավելի նուրբ, բարձրակարգ եւ հիշվող տարբերակ։ Ավելացրի մուգ ֆոնը եւ նարինջների պատկերային նախշը, որը դիզայնին տվեց հարուստ եւ լիարժեք տեսք։ Այսպիսին էին իմ տարբերակները։ Կիսվեք կարծիքներով մեկնաբանություններում։